Նիկոլ Փաշինյանը, չի դառնում դոլարով միլիոնատեր, որ վաղն էլ վախենա ապօրինի գույքի բռնագանձումից։ Դու տեսել եք, օրինակ, մի քանի տարի աշխատած պատգամավորներին կամ նախարարների Երևանի տները, օրինակ, ես չգիտեմ, 150 տարի, 200 տարի, 500 տարի պետք է ապրեմ, որ այդ շենքերի գոնե հայաթի ծախսի գումար ես կարողանամ աշխատեմ։ Ստեղ ասում եք, այ ասում էր, վարչապետն ասում էր 8 միլիարդի վարկը վերցրել ենք, զենք ենք առել։ Եւ վարկը վերցրել ենք, զենք ենք առել, եւ վերցրել ենք, դպրոց ենք սարքել, եւ պետության գեներացված գումարներից, այն գումարներից, որը չի գողացվել, դրանով ենք սարքել ու շարունակում ենք սարքել։ Եվ հիմա ինչ վերաբերում է նախորդ հարցին, էլի վարկային համաձայնագիր եւ էլի պետբյուջեից ֆինանսավորումով Սյունիքի մարզում ենք սարքում, Գեղարքունիքի մարզում։ Նախ ես շնորհակալ եմ, որ դու ասացիք, որ նաեւ ասֆալտ ենք սարքում։ Շնորհակալություն։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։